Այսքան ենք էստեղ նստելու, միչև երեխում այրը զանգի, գատանի։ Լավ, կյանքս հորսարեմ են ենց ես ասեմ, ոնց որ գալու է մեր հետ նստի սեղան, ացմաց ուտի, կզանգի, ես կտանեմ, դու բաբշե մի նեղ։ Չեմ նեղում, սպո։ Իսկ ինչի՞ մամայիկ չես զանգում։ Էլի։ Ինչ զանգեմ, տենամ դավաճան հերս խոս տվանել է իր դավաճանությունների մասին։ Մաման կասկածներ ունի, սպո։ Ես դա այն օրը հասկացա։ Իր անհանգիստ վիճակը դա էր շուշում։ Այո, սարը ոնց եմ գժվում արա, միչև եթե այսօր օրվա վերջ պապան խոսածած չլինի, ես եմ գնալու ասեմ։ Թույլ չեմ տաս, սպո։ Ես քո թույլ տալ չտալուն չեմ նայելու, է։ Ես չեմ թողելի, որ անբարոյական ընդ իր տան մեջ նստած ես մորս վրա խնդա։ Իսկ ինչ կլինի մամայի վիճակը, երբ իմանա, դու մտածել ես դրա մասին։ Ինքան է ծանր չի տանի, առաջի օրը չի ճանաչում իր մարդուն։ Ո՞մ ես զանգում։ Մամային, զանգեմ տենամ ինչ արա։ Սպո, չփորձես ավել բան ասել, թող ամուսիններով իրենց հարցերը պարզեն։ Ինչ ամուսին է, ամուսին չկա։ Եթե ինքը մորս ղադրը չգիտի, ես չեմ թողելու ու չեմ նստելու, սպասեմ ինքը միջև խոսա, ես կասեմ ինչ որ պետք։ Ինչի՞ չի վերցում, չեմ ջրում։ Սպո, հարմար չի, որ չի պատասխանում, անջատի։ Ալո։ Մամա ջան, այդ ցավը տանեմ, քիչ էր մնում գայի ասնեի տուն, հեռախոսը տենայի ուրա, վերցնեի տայի քեզ, ասեի մամա ջան, վերցրա, ես եմ զանգում։ Սպարտակ ջան, ինչի՞ ես անհանգստանում։ Մտածում ես ինձ կվնասեմ, թե չեմ դիմանա անդավաճան հորը դավաճանությանը։ Խոսացել է հետը։ Ինչի դու ինձ չէիր ասում այդ մասին, ինչի ստիպեցիր, որ ես նրա շուրթերից լսեի այդ ստոր քայլի մասին, Սպարտակ։ Կներես մերս։ Իմացել է, հա, մայրդ, հիմա գող ես։ Մամջան, դու ասա տեղը ուր ես, ես գալիս եմ հետևիցդ։ Մամա ջան, ես ամեն ինչ այդքան չկա, որ դու քեզ տանջես, մամա։ Ալո։ Տեսնում եք ինչ լավ է այստեղ։ Հեյ! Հապսոս։ Հապսոս, որ բաբին ու դավան չեկան մեր հետ, տես հրաշքինական ու տես չեղան։ Հեյ! Հելը փորձիր։ Հեյ! Այս մաքուրոթը կախարդական ուժ ունի։ Մահացած մարդուն էլ կարող է վերակենդանացնել։ Հրաշալի ժամանակ ենք անցկացնելու։ Թե բաբենիշ դասերը մեջտեղ գցես, դավոյի չեկավ։ Ինչ դաս, ինքը հանդեսի մասին էր ավելի շատ մտածում, բայց ոչինչ, երկու օրից կմիանամ ես։ Կամ էլ ես ու Վիտուսն ենք միանալու իրանց։ Այդ ոնց դու ես որոշել։ Չէ, Վիտուս, շատ էլ որակել հասել ենք ծաղկածոր, բժիշկը որ իմացավ, ինձ ու քեզ գլխից խփելու է։ Լիլիկ, ավելի լավ է քիչ ապրեմ ու լիարժեք ապրեմ, քան 1000 տարի ու կիսատ։ Լիլի, քեզ ուրեմն շատ կարևոր բան է հանձնարարվում։ Դու պետք է խիստ հետևես Վիտուսին, որ ինքը հանկարծ հյուրանոցից չբացակայի։ Էլ չճպստես, այդ մեր տանջանքը չես թափելու ջուրը։ Ես էլ մեղքի զգացումից ինձ վնասեմ, ծաղկածոր գալու առաջարկը իմն էր։ Տանո ջան, դու հանգիստ եղի, ես տակ-տակ կհագտվեմ, մի 10 հատ գլխը քաշեմ գլխիս ու դուրս կգամ։ Երեխեք, եկեք վերադառնանք հյուրանոց, էլ ես սոված մեռա։ Ես Լիլիկն եմ, վերջնի սովորս։ Եկեք։ Հեյ! Ամոթ, հազար ամոթ։ Այ երի 50 անց մարդ եմ էլի ամոթանք ես տալիս։ Ինչպես ես այսքանից հետո նայել ուրենայի աչքերին, հմ, իսկ ինչ կա, որ 27 տարի նայել ես, հիմա էլ նույնությամբ կշարունակես։ Դու 27 տարի ես ընդհանրապես հանգիստ չեմ ունեցել, գլուխս բարձին չեմ դրել, մեղքի զգացումը ինձ տանջել է, իսկ 2 տարի առաջ, երբ իմացա այդ ամեն ինչի մասին, ընդհանրապես չեմ ապրել։ Բայց այդ ամենի մեղավորությունը քո, իմ ու եթե այդ աղջկա Անժելի մեղավորությունն է, ոչ թե Ռենայի։ Հասկացա, այհեր, հասկացա, այդքանը ես էլ եմ գիտակցում, բայց ինչ անեմ։ Չկրկնեիր նույն սխալը, զսպեիր քեզ։ Ես չեմ ուզում հասկանալ քո կրքերը,
Բայց 50-նանց տղամարդու համար ամենակարևորը ընտանիքի պահպանելն է։ Դա պետք է առաջնայինը լինի։ Ես իմ ընտանիքը էլի կպահեմ, կպահպանեմ։ Կպահպանես, ինչպես։ Թե կարծում ես Ռենայի համբերությունը անսպառ է։ Մի օր նա կհիասթափվի քեզանից, կվերկանա հաջողություն կասի ու կհեռանա։ Ինքը արդեն հեռացել է։ Երբ ես ամեն ինչ ասեցի, ինքը շնորհակալություն հայտնեց, թողեց ու հեռացավ, ու չթողեց ես ընդհանրապես խոսեի։ Ինձ ես։ Եվ սկանից հետո դու խոսում ես ընտանիքդ պահպանելու մասին։ Ուր պետք է գնացածը լինի։ Սպարտակի տուն էլի։ Դու նույնիսկ վախենում ես զանգահարել ու հարցնել։ Հայ ջան, ես կզանգեմ, Ռնային կհրավիրեմ այս այս մյատ խաղաղ հանգիստեղ, որտեղ մարդ չի լինի, կնստեմ, հանգիստ կզրուցեմ հետը։ Հետո նրանից ներողություն կխնդրես, կվերադարձնես տուն ու նույնությամբ կսկսես դավաճանել նրան, չէ՞։ Այ երի, ինչքան էլ էժանագին կարծիք ունես իմ մասին։ Այո։ Լավ, ես չեմ նեղանում, ես մեղադրում եմ ինձ, որտեղ հա ես եմ մեղավոր։ Հավի հորը սարև է, ես պտի եմ կային լսել, ճիշտ էր ասում, ոչ պետք է խառնվեի, ոչ է պապային ասեի, որ գար հետդ խոսեր։ Չէ տղա ջան, դու ճիշտ ես արել։ Ինչն եմ ճիշտ արել, մամա ջան, որ կես ցավեմ պատճառում։ Զարմացած չէի, քանի որ առաջին անգամ չէի բախվում այն փաստին, որ հայրդ սիրուհի ունի։ Մամա ջան, ցավը տանեմ, ինձ սիրուհի է, ոբշեմ ինքը արժանի չի քո այս վիճակին, հա, մոռացի։ Սպարտակ, ինքնախապեությամբ չեմ կարող զբաղվել։ Ինձ ցավեցնում է այն, որ Յուրան այսքան տարի անց ինձ դավաճանում է նույն կնոջ հետ։ Իսկ դա ինչ է նշանակում։ Ինձ ցավեցնում է այն միտքը, այն ճշմարտությունը, որ հայրդ նրան սիրում է։ Օհո, սիրում է, չեմ, մամա, կժվում է։ Դու որպես զավակ փորձում ես ինձ պաշտպանել, հանգստացնել, բայց աչք փակելով, կեղծ լավ ձևանալով առաջ չեն կարող շարժվել։ Լավ, մամ ջան, ցուրտ է, Եմկայի ներեխի հետ տարել եմ տուն, արի քեզ էլ կտանեմ ընդեղ, թոռներիդ հետ կմնաս, կշփվես, բաբշե կմոռանաս, ամեն ինչ թող ինչ ուզում են անեն, բաբշեմ դու քեզ մի քիչ ծաներ ու բարձր բա, եղավ մամա։ Ես իմ կյանքը տեսնում եմ միայն քո ու իմ թոռների մեջ, սպարտակ։ Վսյո, դե ցավը դել տանեմ, ուրեմն բաբշե չմտածես հետևությամբ, եղավ։ Կյանքս նոր էջից եմ սկսել։ Երիք եղավ, բոլե լավ, շատ ճիշտ ես ասում, մամա ջան, սրանից հետո ապրելու ես դու քո համար, կապրես մեր հետ, մեր կողքը կլինես, բայց քո համար, եղավ։ Հա, բայց մինչև դա ես պիտի մի փայլ անեմ։ Օգնեմ։ Չէ, մենակ որ կարող եմ։ Նայ, ոչ ես եմ նորմալ քշում, ոչ դու, հեսա ստեղից երկուսով գլորվելու ենք, ու միասին։ Այ մարդ, ավելի լավ միասին, քանց առանձին առանձին։ Ուզում ես զուգահեռը երկեմ քեզ համար։ Դի։ Դավայ, երկի։ Լիլի կարի գնանք, մենք էլ մի պտույտ տանք։ Պիտուս խելոք տեղդ կանգնի էլի։ Իմ պատճառով պետք չի, որ ես հայճույքից քեզ զրկես։ Վիտուս, չեմ ուզում։ Դու ավելի լավա համել ինչ որ անդրամադիր ես արևում դու։ Բոլորը ինձ հիվանդի տեղ եք դրել, էլ անդրամադիր չլինեմ։ Վիտուս, չեմ ասում հիվանդ ես, ասում եթե ուշադիր չլինես կհիվանդանաս։ Վերջ, պատրաստ եմ։ Ես էլ վերցրու, ես հիմա կգամ։ Դու հիմա պետք է գնաս Հյուրանոց, որովհետև ստեղ ծորտ է։ Մենք իրար հետ կարևոր բան ենք խոսալու։ Ինչ ունենք մենք կարևոր խոսալու իրար հետ, վիտյոք։ Ինչ ես տենց նայում, Վիտուս, կարող խանգարում եմ։ Ոչ հիմա, ոչ ես պահին,
ոչ ոք չպետք է իմանա։ Վիտուսի հետ էլ կխոսեմ, կխնդրեմ, որ տանոյին ոչինչ չասի։ Ոնց որ Սաթենին կօգնությունն է պետք։ Պետ, ինչ ու եղը վայրը սնգի՞։ Չէ։ Բա, Վիտուսը ինձ ասեց, որ իմ օգնության կարիքը կա, էդ ինչ ու եղը։ Էլ ինչ ասեց։ Էլ ինչ պետք է ասեր, այդքանը։ Ինձ հետ մնա, ես լավ չեմ քշում, ոնց հասկացա, չթողնես ձեռքս։ Չէ, վախենաս, ես միշտ քեզ հետ կլինեմ։ Տերում ես ինչպես եմ, խաթրիցը չեմ ելնում, կես բերան, ասում ես գալիս եմ մոտդ։ Վայ, շատ լավ փեսա ես, ցավդ տանեմ, շատ լավ, քո նմանը աշխարհում չկա, բայց դու այն մեր խոսակցության վրա ինձ պատասխան չտվեցիր տենց էլ։ Այդ տանտանին այն, որ քսի էիր տալի վերես, չէիր մտածում, որ կարող է շուրկը մի հատ քեզ կծի։ Ախպեր հասկացանք, հիմա բան էր, մի ժամանակ արել եմ, այ քեզ բան, սխալվել եմ։ Հա, ինչ, ատենց էլ ա պատահում, ես էլ եմ սխալվում։ Ոյ քուղուրը սորը, ես իշխաբարը, ես դու իրոք լուրջ, մոլոդ ես փոխվել ես, որ քու սխալն էլ ես նույնիսկ ընդունում, թե էսի տազակ ու կտերիցը։ Չէ մարդ, ինչ կտեր արա, փոխվել եմ, ցավը տանեմ, փոխվել եմ, Սպարտակ ջան, փոխվել եմ։ Հասկացար, որ նորից այստեղ ու ձերը պտի բլնես։ Թե դու քեզնից ինչ ես ներկայացնում, այ դեբիլ։ Դե ասա, եթե լուրջ բան ունես ասելու, առաջարկելու, մարդ ես, կարող է, ես քեզ ձեր բռնեմ։ Ցավը տանի պապան, այդ որ ասում ես լուրջ, այ իմոտ մեծ հարց է առաջանում, քո ասած լուրջը, դու մոտավորապես ի՞նչ ես հասկանում։ Ենա, որ դուզում եմ ջոգեմ, դու ո՞նց ես տենում մեր համատեղ աշխատանքը, ո՞նց պտի այդ քո փրճոտ ծանիկի դեմ պայքարենք, այ այդ դրանց մասին խոսեմ։ Է, բանա, միավորվենք կերևա։ Հա ինձ նայ, կարպիչ, կարո՞ղ գիտես երեկվա լակոտնը, մեծացել եմ էլ այդ օդի խոսակցությունները իմ վրով չի, լուրջ բանա պետք ընձի, շոշապելի։ Այդ ցավը տանեմ, ես բաժնետեր, դու բաժնետեր, միավորվում ենք ու ո՞նց կարողանում ենք, գրողում ենք մինչը վերջ ու այդ դեբիլին կծում ենք տուպիկ։ Ես ինչ վարված ես կարպիչ, այդ բոմժ իրա բոմժ ընկերների հետ էտ ինչ տուպիկ ակ ես գծե։ Արա դու վեջնի գիտես սենց բանը, նեց անլուրջ ես գալիս ինձ մոտ, չեմ կարողանում ես քեզ հետ ոչ մի կերպ խոսել, դրա համար մեր խոսակցությունը չի ստացվում։ Որովհետև վեջնի օդի մեջ ես խոսում կարպիչ, նորմալ բան ասա, համաձայնություն կանք։ Դե դու քո տարբերակն առաջարկի, դու ջահել ես, այսօրվա մտածողություն ունես, սուրա մտքերդ, ասա առաջարկի, տեսնեմ ինչ ես առաջարկում։ Եը, նույնիսկ։ Հա, նույնիսկ, մի ժամանակ այդպես էիր մտածում, չէ, վառեմ, ջարդեմ, սպանեմ, քանդեմ, հիմա էլ առաջարկի, այսօրվա տղա ես, սենց այսօրվա բարկա է, լավ բառա, կրեատիվ, ո, կրեատիվ առաջարկություն, արա ես էլ ընդունեմ, ձերքի տանք աշխատենք։ Իմ առաջարկերնա, որ դրան իրա դիրքից գցենք, այն աթորի վրից գցենք, որի վրա հիմա նստածա ու այս շենքից հանենք, լարենք իրա զիբլանոցը, այդ եմ ես առաջարկում։ Բայց ցավդ էլ տանեմ, արա, բա իմ ուզածն էլ է դա։ Բայց շատ լավ եղա, որ երկուսից մոտ էլ ցանկություն առաջացավ խոսելու։ Դե ասում մարդիկ ենք, ինչքան էլ որ ծանր լինի, պետք է քաղաքակիրթ ձևով լուծել մեր հարցերը։ Մի ասա այնպիսի բան, որ ծիծաղ շարժես։ Լավ, ես կլրեմ, դու կարող ես ինձ մեղադրել, անպատվել, ես ձայն չեմ անի, ես մեղավոր եմ։ Մեր համատեղ կյանքի ընթացքում այդ խոսքերը շատ են եղել, ինչի համար դրանք կրկնենք։ Ոչ, ես չեմ կամենում նույն ուղին բռնել ու չեմ կամենում նույն սխալներով քայլել։ Արենա, ես մի պատ թուլացա ու ինձ թույլ տվեցի այդ տիպի բաները։
մի արդարացիր։ Զգացմունքն այնպիսի բան է, որ չես կարող միշտ քո տիրապետության տակ պահել։ Ես կարող եմ։ Չես կարող։ Այսինքն չկարողացար, մինչդեռ տարիներ ունեիր։ Ձեզ կապող սերն է շատ ամուր։ Չէ, չէ, դա սեր չի։ Եթե դուք դրան ուրիշ անվանում եք տալիս, դա ձեր գործն է։ Բայց ինձ համար ես որոշել եմ։ Ես Անջելի հետ խոսել եմ ու բացատրել եմ, որ մեր մեջ ամեն ինչ վերջացել է։ Արի, մեր խարխլված ընտանիքը վերականգնենք։ Ստոպ, Յուրա, ընտանիք չկա ու դու ինձանից լավ գիտես։ Ես էլ չեմ ցանկանում անիմաստ պայքարել և վերջապես ուզում եմ մի փոքր էլ ինձ համար ապրել, դուրս այս կեղծ ընտանիքից ու կեղծ հարաբերություններից։ Շատ է ժանագին, ձևով գնահատեցիր այն ամեն ինչ մենք ունենք։ Քանի դեռ չեմ իջել իրական խորքերը, Յուրա, արի սրանով սահմանափակվենք։ Ես տեղափոխվում եմ որդուս մոտ։ Բայց ես… Մենք պաշտոնապես կբաժանվենք։ Ես ապահարզան եմ ուզում, Յուրա, իմ որոշումը վերջնական է։ Ռենա… Սա մեկ օրվա որոշում չի։ Ես տարիներով եմ եկել սրան։ Դավջան, տեղից էլ տրամադրություն չունեմ։ Դու էլ թթված դեմքով ման ես գալիս։ Դու գիտես, որ դա շատ վատ անդրադառնում ինձ վրա։ Ես էլ էի ուզում տղեկի հետ գնանք, բայց իմ խոսքի տերը չէ։ Արևս, ես էլ էի շատ ուզում, որ մենք գնայինք, այնտեղ մի քիչ ուրախանայինք, բայց հիշիր մի հատ հանդեսը, դասերդ ու դեմքի դժգոհ արտահայտությունը փոխիր։ Ինչու այնքան չեն կարան սպասեմ, մինչև մենք գնանք իրանց մոտ։ Կարող ենք, ես էլ խոսք եմ տվել, որ անպայման գնալու ենք։ Ուղղակի հիմա զգում եմ, որ այդքան էլ դրա կարիքը չունի։ Նոր ուրիշ բան էր ասում։ Հոգնում եմ շատ մարդկանցից, հիմա ինձ մոտ են շրջանն է, որ միայնություն եմ ուզում։ Ինչ ես խոսում, բաբի։ Դավջան, դու ինձ հիմա չես հասկանա։ Բաբի, որ միշտ հետ բարիշես, աշկիշ լավ կլինես։ Ես միշտ հետ չեմ վիճել, որպեսի բարըշեմ, բայց ես ու միշտ այլևս իրար հետ չենք լինի։ Բայց միշտ լավ տղայա։ Հա, միշտ շատ լավ, նա շատ լավ մարդը, բայց մենք էլ միասին չենք լինի, ու դու ինձ էլ այդ մասին հարցեր չտաս։ Անիմաստ է թվում կյանքս, քանի որ անորոշ ապագաս, իսկ անորոշությունից ես շատ եմ վախենում։ Գնացինք։ Ես դա արեցի, ասում, բայց չեմ հավատում, որ այդքան ուժեղ գտնվեցի ու բարձրաձայնեցի որոշմանս մասին։ Մենք պաշտոնապես կբաժանվենք։ Ես ապահարզան եմ ուզում, Յուրա, իմ որոշումը վերջնական է։ Ավանդապաշտ Առաքինի ընտանիքի մայր Ռենան ասեց մի բան, կայացրեց մի որոշում, որի մասին մտածելն անգամ անթույլատրելի էր համարում տարիներ շարունակ։ Ես առաջին անգամ գործեցի որպես անհատ, որպես ինքս ինձ հարգող մեկը, որդիս ինձ հետա, իսկ պապին կհասկանա, որ ես այլևս չեմ կարող ապրել ուրիշների համար, ինձ համար ապրելու ժամանակ էլ չի մնում։ Սպասելիքները։
սպասում եմ վեր երեխուն։ Հետ բաց թողի, ասին գնա չէ, կեզ կարող էլ չի կպնի։ Կարող ես մի փոքր տակտ ունենալ։ Չթապարվես աղջի է։ Ես էլ ժամանակ չունեմ, վեր երեխուն, չեմ կարամ երկար սպասեմ։ Չես կարա կնա գործերի դերեխին ապավ ձերքերումը։ Ինձ համար շապավը, երբ երեխան ինձ հետա։ Մի հատ հոգեբանի, ավելի շուտ են նյարդաբանի մոտ մտնեիր, հաստատ նյարդերդ են։ Մի ժամանակ շատ տհաճ էր իմ հետ խոսելը, հիմա այսօր ամբողջ օրը խոսում ես, երեխուն վերցնելուց խոսում ես, հիմա խոսում ես։ Մարդ ենք, ասի քեզ էլ մարդու տեղ դնեմ, հարցնեմ բժիշկն ինչ ասեց, հույս տվեց, թե անհույս ես։ Էդ քո համար մեկ չի, թե բժիշկներն ինչ ասեցին, հույս տվեցին, թե չէ։ Բեր երեխուն, ես նրա կարիքն ունեմ։ Գնալով երեխուս շատ եմ սիրում։ Ժենի, լսում եմ, իսկ դու չես ուզում մի թեթև գույն տալ քո դեմքին իջնելուց առաջ։ Այդ ավելի շուտ մերեն երրորդ ընկերուհին ա պետք, Սաթենին։ Հա, իդեպ, անընդհատ ուզում էի հարմար պահ գտնել ու հարցնել, ինչ որ խնդիր կա ձեր միջև։ Իսկ դու չես նկատել իրա ու Վիտուսի հայացքների խաղը։ Խանդում ես։ Ինչ էի մտածում, որ ընդունում էի Դանոյի հրավերքը։ Ինչպես միշտ ճակատագիրն իմ հանդեպ, դաժանա։ Վիտուսի հայացքներից է չեմ կարողանում խույս տալ։ Հինձ էստեղ պետք ա վատանեի։ Չի ցանկանում ընկերը հանդիպի ու հույսեր կապի մահվան դատապարտված մեկի հետ, ու ես նրան հասկանում եմ, իսկական ընկերը այդպես կվարվեր։ Դե լավ, էլ տալություն մի արա, հազիվ տանուն ընկերուհի ա գտել։ Չգիտեմ Ժան, բայց իրա Տանոյի ու Վիտուսի մեջ մի ինչ-որ անհասկանալի բան կա, որը դու պարտադիր պարզել ես ուզում։ Ափսոս Վիտուսի հետ մի սենյակում չեմ, թե չէ մինչև լույս կպարզեի։ Լսի, ինչ որ շատ չմնաց այնտեղ Սաթենը։ Սաթեն, Սաթենիկ, ա՞ու։ Կարող ա ինչ որ բանապատահել։ Գնամ տղաներին կանչեմ։ Ինչի ձայն չէ իր հանում։ Վախեցաք։ Ճիշտն ասաց, այո։ Կատակում էի։ Կլինի էլ կատակ չանաս, քեզ մոտ հեչ չի ստացվում։ Շատ զգացված եմ, որ այդքան ուշադիր եք իմ հանդեպ։ Դե, Լիլին ճիշտն ասաց, շատ վախեցավ։ Դե լավ, բաբի ջան, լավ մնացեք։ Ինչ էր ասում։ Դավուն հետը կռիվ անում, որ չի եկել ծաղկաձոր, իբր Մարիամիկին էլ խոսքեր տվել։ Դավուն խոսքի դեր տղայա, իսկ ինքը ոնց էր։ Հապա դե զարմանում եմ, է ինչի չսպասեցիր, որ Դավուն ու Բաբին էլ մեզ հետ գային ծաղկաձոր։ Հասկացա, որ վերջի դեպքերից հետո ինձ ու իրան էլ էր բաժանում պետք։ Հա, հասկացա, մի շիկի խոսքերն ա վրետ ազդել։ Էլ մի հատ հասկացի ինչ կլինի Բաբի հետ, որ իմանա, որ իր տխմար ամուսինն էլ ա հորթելը թելում։ Մի անգամ Տանոյի բախտը սիրո հարցում արդեն չի բերել, իսկ Սաթենին դիտերի կյանքը մնացել, եթե ավելի խորանը զգացմունքները ու տանուն կորցնի նրան, ես ինձ դրա համար չեմ ների։ Վիճակ, քեզ հետ ինչ է կատարվում, մի բան խոս այդ օրս հասեմ մտքերով։ Ինքը տխուր ա, որ Լիլիի հետ մի համարում չի քնելու, դրա համար երևի սիրտը լցվել ա։ Ֆրիկ, չես ուզում գնաս ես լավ հյուրանոցում ֆրֆրաս։ Քեզ խանգարում է։ Բաբշե, չես խանգարում, բայց Տանոյի հետ խոսելու բան ունեմ։ Դե դես գախնիկներ ունեք։ Հետո չէ, հա, վայ, Վիճակն էլ հոգուդ հետ խաղում ա։ Վիտուսի կետուր ներքև, ֆրֆրիկ։ Այսա բոլորով իշնելու ենք։
Nenca vor ies icnum em. Iete galise sari ce, ierp kicnek, kicnek. Saka pat uzuma keze taranzin mena tanu. Ավելի ճիշտ կլինի Սաթենի հետ խոսեմ։ Կարող է ինքը չի ուզում, որ որևիցե մեկը իմանա իր հիվանդության մասին, եթե տենցը թող ինքը հետ կանգնի տանից։ Չերի վիրատվում, որ ես սորը ունեիտ։ Դու, որ իմ տեղը լինեիր։ Հա, լուրջ եմ ասում, բոլորին կմորանայր։ Ոչ մեկին չեիր ճանաչի, կապրեիր միայն քո ամուսնով։ Էխ, Վարդ ջան, ես կոպիտ ասացներիդ բանի տեղ չեմ դնում, ու չեմ նեղանում, քանի որ գիտեմ, որ կարպիչի ազդեցությունը քեզ վրա շատ ուժեղ է։ Այո, Ազիզ ջան, իմ ամուսինը պետք է իմ վրա ազդեցություն գործի։ Գիտես ինչի ցավը տանեմ, որովհետև նա իմ ամուսինն է։ Իսկ ես էլ ձևավորված անհատ եմ, ով ունի իր օբյեկտիվ և սուբյեկտիվ դիրքորոշումները ցանկացած հարցի վերաբերյալ։ Բայց դու այս պահին խոսում ես միայն կարպիչի անունից ու կարպիչի շահերից դրթված։ Այ Վալաջան, հետաքրքիր մարդ ես, գիտես դու։ Էդ դու ոչ մեկ, ոչ երկու, այն Ֆիլիպ Ջեղացի շահերը կպաշտպանես, ես իմ 1000 տարվա ամուսնու շահերը պետք չէ պաշտպանեմ, հա, ամուտա, հա, էդ որտեղ է գրված, Վալաջան։ Օֆ Վարդ, մեր խոսակցությունը չի ստացվում, ես էլ ոչ ոք չունեմ, մտածեցի քեզ հետ խոսեմ կամ Էմիլիի մոտ գնամ։ Մանո ջան, Էմիլիս գլխին այնքան բան է թափել, որ դու ավելովա գործուն ես իր այդ։ Հա, գիտեմ, դրա համար էլ իրան հանգիստ թողեցի։ Հա, Վալես, ու որոշեցիր, գլուխը տնես Վարդի ուսին ու լաց լինես։ Ինչի լաց լինեմ։ Դե որ ոնց որ իմ ջանուն ասում, այն սուտի ինտելիգենտ Ֆիլիպը քեզ օգտագործելա ու լքելա, բալա։ Ֆիլիպը ինձ չի լքել։ Մայ, չի լքել, հեսա կլքի։ Հա, այն որ հասկացա, որ արդեն չի կարում քեզնից օգուտ քաղի, այսինքն ոնց բացատրեմ ավելի հստակ, քեզ չի կարողանում որպես խուզարկու օգտագործել ու մեզ, քո քեզ մեր դեմ հանի, այդ ժամանակ կասի շնորհակալություն Մանուշակ ջան, հաջողություն Մանուշակ ջան։ Վարդ, հա ջան, իսկ դու ոնց ես մտածում, ես այնքան չկամ, հա, որ տղամարդիկ ինձնով հետաքրքրվեն, ինձնով գերվեն, իրենց մեջ զգացմունք արտնացնեմ, հա, այդքան չկամ, Վարդ։ Վայ, մեռնեմ ես քո արևին, աղջի, ես ինչ ես խոսում, դու շատ լավն ես, լուրջ եմ ասում, դու հրաշք ես, բայց այդ Ֆիլիպը քոնը չի, նա քեզ արժանի չի, ոնց բացատրեմ, որ դու հասկանաս, այսօր չես հասկանում ոչինչ, վաղը մյուս օրը կհասկանաս, որ ես ճիշտ եմ ասում, դու ավելովա այսօր լացի, համա վաղ ինձանի շնորհակալություն կհայտնես։ Վարդ, հա ջան, Ֆիլիպն ինձ սիրում է, ես էլ իրան եմ սիրում, ու եթե ուզում ես իմանաս, Ֆիլիպը շատ կնամեց արա, ինչպիսին, որ քո կարպիչը իր ամբողջ կյանքում հաստատ չի եղել։ Ох, скажите, пожалуйста. Լսի, դու այդ Ֆիլիպ Չեղացին իմ ջանուլի հետ չհամեմատ ես։ Իրենք բացարձակ անհամեմատելի են, Վարդ ջան։ Ֆիլիպը մեծատառով մարդ է, իսկ քո կարպիչը մեծատառով մարդասպան։ Ինչ ասեցիր, աղջի։ Դու շատ լավ գիտես, որ քո ջանուլը մարդասպան է։ Թույլ չեմ տամանում։ Ֆիլիպը ջանուլիդ ոչ առաջին զոհն է, ոչ էլ վերջին։ Ֆիլիպը հենա, հա, կարպիչը փորձում էր իրեն սպանել։ Խելքը չափել է էլի այդ
Filip, te are în mia sa, el ce gata. El cu creocirea de mahanel, ima el uzuma. Oricum, în jocul ins, hani, im amus nu dem. Bați asem vor da și stați fi cel nou bană. Vartjan, mi bană la velațnem. Filip ne-a amus nuțian arăcear cuțiuna arel. U, șat vaguț. Դրանից կարող ես հետևություն անել, նա ինձ օգտագործումա, թե չէ։ Ինչպես որ դու կարպիչն եք հակված մտածելու։ Դե ինչ ասեմ, որ խելոք լինես, չես ամուսնանա դրա հետ։ Այդ ինչի՞։ Որ հետո գլխիդ չտաս։ Մի անգամ սայթակել եմ, ու գրեթե մի ամբողջ կյանք ընկած մնացել։ Էլ սայթակելուց չեմ վախենում, Վարդ։ Բարձրանալու ձևը լավ գիտեմ։ Բաբին բոլորից բարևում է։ Բաբի մտքին չկարել որ գար, Դարոյի գլխին սարկեց։ Չէ, ես չէի ասի, ինձ մի տեսակ նաց ոգևորված թվաց ինքը։ Ինչի թե չես խմում։ Տանուն գիտի հիվանդությանս մասին։ Չէ, բան չեմ ասել։ Երեխեք Վիտուսն ու Սաթենը գաղտնիքներ ունեն իրար հետ։ Չէ, Լիլի ջան, իրանք գաղտնիք չունեն։ Ուղղակի համեմատաբար իրանք հին ծանոթներ են, խոսում են։ Ու դու մի խանդի, որտև եթե այդպես լինի, ես էլ առիթ կգտնեմ խանդելու։ Լիլի չայ հետ խմի։ Կներեք։ Ինձ կներեք, ես էլ գնամ։ Քո արածը քո դուր եկավ։ Ես բան չարեցի, իսկ այդ դու կիրառականջի փսփսում էիք։ Լավ, երեխեք, մի վիճեք, հիմա աղջիկեր ուզեց առանձնանալ, ինչ կա դրա մեջ։ Առանձնանալ տանոյի հետ։ Ինչի պատճառով էսպես ուզվեցիր։ Խնդրում եմ, մենակ չասես, որ Լիլիկի ասածից այդպես նեղվեցիր։ Գիտես, դու տարօրինակ մարդ ես, բայց դա ինձ դուր է գալիս, որտև դու ինձ համար ավելի առեղծվածային ես դառնում այդ ժամանակ։ Ինչ նայ։ Ժպտա, խնդրում եմ, ժպտա։ Օգնիր ուրախ ապրել, վայելել կյանքը։ Ես ընկած է իմ անձնական կյանքը կարգավորելով ու մեր համագործակցությունը փոքրինչ հետին պլան էր մղվել։
համագործակցություն չկա։ Նատա։ Նատալի։ Դուք ես լավ ես գում։ Թե ցանկություն ունես վերադառնալ այնտեղ, որտեղից ես քեզ դուրս բերեցի։ Ես վաղուց արդեն ոչինչից չեմ վախենում։ Այո։ Նայում եմ քո աչքերի մեջ և տեսնում, որ քեզ մոտ հոգեկան խնդիրները այդպիսի են եկել։ Իսկ դու ինչ ա, իմ հոգեբուժն ես։ Ոչ, Անժել, ես այն մարդն եմ, ով քեզ փրկեց ու բերեց վերադարձրեց քո հողին, քո երազանքների երկիրը։ Ուրիշների համար Ամերիկան է երազանքների երկիր, իսկ այ քո երազանքները կապված են այս երկրի հետ։ Ես զղջում եմ, ես չպետք ա գայ, բոլորի համար ես անցյալում էի, և այդպես ավելի լավ էր, բոլորը մեղավոր էին, իսկ ես անմեղ, բոլորը մեղքի զգացումում էին լցված Անժելի հանդեպ, իսկ հիմա ես նրանց պես մեղավոր դարձա, թաղվեցի մեղքերի մեջ։ Դու վրեժի փայլուն ծրագիր ունեիր, ով ա քո թևերը այսպես կտրել։ Ես ետ եմ կանգնել իմ բոլոր ծրագրերից, նրանք անհաջողությամբ սակվեցին։ Ես ու դու այդպես չէիք պայմանավորվել, դու պետք ա ինձ կալորիկ փողի տեր դարձնեիր, Յուրիի գրպաններից պետք ա իրա փողերը տեղավորվեին իմ գրպանում ու իմ բանկային հաշիվներում։ Ճիշտ ես, ես էլ շատ հույսեր սպասելիքներ ունեի, բայց այդ բոլորը հոդս ցնդեցին։ Ոչ, սիրելիս, դու պետք ա իրականացնես խոստումդ։ Կներես, Ֆիլիպ, չեմ կարող։ Կարող ես։ Չեմ կարող։ Կարող ես։ Իսկ եթե չանեմ, ինչ կանես, կսպանես ինձ։ Ինչու այդպես կոպիտ։ Ասենք կարող ես շոգ բաղնիքում ջերմաստիճանը բարձրացնել, վերջ, ամեն ինչ կավարտվի։